ջան, ողջույնս ես բոլորին, բոլորին ողջունում եմ։ Ողջունում եմ Ղոնկ քաղաքից։ Մենք այսօր եկել ենք Ղոնկ քաղաք, որը գտնվում է Լիլիս 10 կիլոմետր հեռու, եւ այստեղ առևտրի հսկա մեծ ցանց կա, առևտրական մեծ կենտրոն է։ Շաբաթ օրը սովորության համաձայն արդեն գիտեք, որ մենք գալիս ենք առևտրի։ Ուրեմն այստեղ ամեն տեսակի խանութ կա, մտքովը տինջանցնի, այստեղ կա։ Հիմա մենք եկել ենք հիմնականում, այս որ բաց եմ մի մոմենտ կլդի էլի, մենք հիմա եկել ենք հիմնականում նայելու կոշիկներ եւ կմտնենք տարբեր խանութներ։ Այստեղ այսօր մեր օրը մենք անցկացնելու ենք ամբողջ օրը այստեղ։ Դե ի՞նչ, սկսեցինք իմ նոր վլոգը։ Դե լավ, մնացեք ինձ հետ, ում որ հետաքրքրում է, մնացեք, տեսնենք ինչ ենք անելու այսօր։ Առայժմ ցույց տամ ձեզ մենք ուր ենք եկել։ Մենք հիմա պարկինգում ենք, բայց ամբողջ տարածքը խանութներ են։ Ես առևտրի կենտրոնը զուգարանն եմ ցույց տալիս։ Այստեղ չի կարելի լվացվել, այստեղ կարելի է մեկու մեջ։ Սիրիններս մտել եմ արդեն կոշիկի բաժին, ես սկզբում պարուսակներ է, մեծ խանութ է, տարբեր ֆիրմաների կոշիկներ կա։ Հիմա մի հատ ռյուկզակ եմ նայելու ես փոքր։
Կաշվիցը։ Ես իմ սիրած տամաղիս մարկն է, այստեղ ապշե սոլդեր չկան, ասկիտկաներ չկան, մի քիչ կրունգով լավ է, ես սա հավանեցի, մարային գուններ են։ Երեսունին, նույնը, 47-ը։ Մարկ ուտովիների 30% զեղջ են։ Եկան երկրորդ մեծ կոշիկի էլի խանութը, այստեղի պայսակները ցույց տամ, ու նույնիս կոշիկ փնտրենք, ոչ մի բան, ընդեղ չկարողացանք վերցնել, պերինգուիները ինչքան սիրուն են, չէ։ Ռյուկզակ եմ նայում, փոքր սիրուն գույնի ռյուկզակ։ Ակնոց եմ ընտրում, տեսնեմ որն է լավ սազում։
խորն է լավը։ Այս դուրս եկավ այ։ Լավ է ֆերմայի կոշիկը։ Այ սիրելիներս, այնքան անեկանք, արդեն հոգնել ենք, հոգնել ենք, ճաշի ժամն է, սոված ենք, նստել ենք ռեստորան, որ մի բան ուտենք ու շանակին գրխամքերը նայել, պատվիրել ենք, սպասում ենք, պատվերել ենք, ցույց կտանք, հարա այժմ մնացեք ինձ հետ։ Ես էլ մեր պատվերն են բերել Ազիզներ ջան։ Առանձնապես շատ բաներ չենք արել, կարիք չկար, ուղղակի դևոր խանութ ես մտնում, անկախ քեզանից առնում ես։ Նախաճաշի համար քաղցր շոկոլադներ ենք վերցրել։ Այս հյութից վերցրեցինք, հյութ մենք իհարկե այդքան շատ չենք խմում, ավելի շատ ջուր ենք խմում, բայց դա վերցրեցի, շոկոլադ վերցրեցինք, երեխեքի սիրած, նաև իմ սիրած այս հաղիվոններն են սիրում, տնտեսական։ Այս գուպկաները, առաջ անգամ եմ ես բամբակներից դիսկերից վերցնում, չգիտեմ ինչ որակի կլինեն։ Գելեր էին արդեն, խիստ անհրաժեշտ բան է դարձել, սա պայուսակիզ մեջ հարմար է, փոքր է, էժանացել էր, մի եվրո էր դարձել։ Սա էլ ծրվել էր իմ ունեցած կափարիչները, ովքեր չգիտեն, ասեմ, մեծ մասամ կափարիչներ չի լինում այստեղ, համ դրա համար է պլուսը, բացի դրանից չի թողնում էջ բաները, ձեթի, յուղի, շիթերը, ասենք կեղտոտ են գազը կամ պատերը, մի խոսքով երկու տարբեր չափի թափանցիկ կափարիչ կարելի ասել էդ վերցրեցի, մեկ էլ հավի երշիկ ասեմ, ինչ ասեմ, խոզապուխտ ենք ասում, ես էլ հավի ապուխտ էլի, բարակելի շերտերով, հարմար է, սիրում եմ ես շատ, մի երկու բան էլ արել ենք, ծույստալու բան ես չեն։ Հիմա հերթը ինձ համար թե ինչ եմ արել։ Ես խանութներից անց է դվյանը, տարբեր ֆիրմաներ մարկեր են այդ տեղ լինում, բուտիկների մեծ ոնց որ ցանց լինի էլի, հավաքված մի անվան տակ, ահա տեսեք թե ինչ ենք արել։ Անկեղծ ասած ոչ մի անգամ իմ ռազմերով նորմալ չէր հանդիպում, հանդիպում էր շատ թանկ էր լինում, ամեն անգամ ասում էինք զեղջով կարնենք, զեղջով կարնենք, ու զեղջի ժամանակ չէր լինում, հենց իմ ռազմերը չկար, հիմա սա իմ ռազմերն է, այս մարկն է, ֆիրմանը սա է, Սեբոլավի, այդ դովյանից, իհարկե զեղջ չէր, բայց շատ թանկ է չէր, սա Կարենը ինձ նվիրեց, շատ թեթև է, շատ, այդ դրա համար ես վերցրեցի, քանի որ ես այդքան շատ ջինս չեմ սիրում, բայց սա այնքան թեթև է, հիմա ցույց կտամ էլ ինչ եմ գնել, դրա հետ շատ լավ սազում է, փորձել եմ այնպես կախել, որ լավ էր Եվա, մի հատ ամառային շորիկ, երկար, ահա, քանի որ այդ խանութի քարտը ես ունեմ, քարտ ունեցողների համար այս շորիկը զեղջ էր 20% դեղին գույնը,
Ստեղ 20% զեղ չէր նշանակում, ու ես էլ իրա արժեքն էր։ Էլի նույն մարկից է պաստորեն, չէի նկատե։ Ես մարկը, ուրեմն, ես ֆիրման իմ կոմպլեկցիային պաստորեն համապատասխան է։ Մի օր կհագնեմ, կտեսնեք։ Սա էլ մյուս շորիկս, շորջան, նայեք, տեսեք, իսմա ձեզ դուր կգա։ Դուր էլ չգա, ինձ դուր այեք է, հազիվ իմ ռազմերով ես բան եմ ճարե։ Ու հետո էստեղ տարացված է արդեն, ամարվա ամար բոլոր շորիկները եսպես շատ երկար են, սա նույնպես պաստորեն նույն մարկից էր, ահա, էստեղ կանաչ է կպցրած, կանաչի 30% էր, գինը ուրեմն սա է, 30% հանած, զեղջերը դա է, շատ չնչին զեղջեր, բայց ոչինչ, կարևորը բամբակ է ու ամարվա համար շատ ձեռնտու է։ Դե ինձ սիրելիներս, հուսամ դուր եկավ ձեզ իմ գնումները, ինձ որ դուր է եկել, ամեն մի չնչին փոքրիկ ուրախալի բանից արժե ուրախանալ, դրական լիցքերով ուրեմն լցվել, և իմ տեսահոլովակներում ես չեմ փորձում անդրադառնալ Հայաստանի ներկա իրավիճակի վրա, չեմ փորձում որևէ բան ասել, բայց շատ անհանգիստ եմ, մտերիմս դա լավ գիտեն։ Մի խոսքով, ես փորձում եմ իմ տեսահոլովակներում դրական լիցքեր ձեզ հաղորդել, դրական էներգիա ձեզ հաղորդել, դրա համար փորձում եմ ամեն մի փոքրիկ բանի համար ուրախանությունը և ամեն ինչը ձեզ փոխանցել, հաղորդել, ասել, մի խոսքով առաջին անգամ չեմ հագուստ գնում, բայց ուրախալի է, երբ որ քո սրտում որևէ բան ես գտնում, ուրախանում ես ամեն դեպքում։ Ինչև է, այսօրվա մի դրական բանն էլ նայ, որ այդ ռեստորանում կերած ուրեմն աղցանը անչափ համեղ էր, անչափ օրիգինալ, յուրահատուկ, ամառային կարելի ասել, հենց աղցաներ կանաչներով, մի խոսքով շատ հետաքրքիր բաղադրատոմս էր, խոստանում եմ առանձին տեսահոլովակով ձեզ ցածրել, դուք էլ կսովորեք ու կպատրաստեք։ Մի խոսքով, այսօրվա օրը միասին անցկացրեցինք նույն ձև, ես հաճելի է ինձ, որ դուք նայում եք, շատ հաճելի է, անվերջ կարող եմ ձեզ հետ զրուցել, բայց ժամանակի առումով պետք է սահմանափակեն մեր խոսակցությունը։ Եթե ձեզ ինչ-որ բաներ հետաքրքրում են, դուք կարող եք այդ հարցեր բաներ գրել, ես ձեզ կպատասխանեմ, որտեղ առանձին ինձ հարցեր են գրում, ինձ առաջարկություններ են անում, թե ինչ անել։ Մի խոսքով, այսօրվա վլոգս փորձում եմ ավարտել, ավանդական դարձած հետևյալ խոսքերով, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք իմ ալիքին, լավություն արեք, ձեզ համար դժվար չէ, ինձ համար հաճելի է, հաճելի պահ պարգևեք, դուք էլ ձեր կողմից դրական էներգիա հաղորդեք։ Սպասում եմ նոր բաժանորդների և ձեր առաջարկություններին ու կարծիքներին եմ սպասում, ինչպես նաև մեկնաբանություններին։ Մի խոսքով, բոլորիցդ գոհ եմ, շնորհակալ եմ, որ նայում եք և ձեր կարծիքները գրում եք։ Ահա, այսօրն էլ ավարտեցինք սիրելիներս, ինձ մնում է միայն ձեզ հրաժեշտ տալ, լավ մնացեք, ձեզ բարի օր եմ մաղթում, բարի կեսօր, բարի լույս, ովքեր որ պահին, որ նայում են, բարի կիրակ եմ մաղթում, ինձ թվում է հավանեցիք իմ վլոգը։ Առայժմ, ցտեսություն, մինչ նոր հանդիպում, սիրում եմ բոլորիդ, չմոռանաք։